Իմ հարցը իմպիչմենտի գործ ընթաց սկսելու ձեր նախաձեռնության նվերաբերում, հայտարարվեց, որ Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքի բոլոր 35 պատգամավորները ստորագրել են, ձեզ ևս մեկ ստորագրություն է պետք, որ ընդհանրապես այդ գործ ընթացը կարողանաք սկսեք, և ևս մոտ 2 տասնյակ, որպեսզի վարչապետի հրաժարական տեղի ունենա. Ուզում եմ իմանալ, արդեն 1 օր է անցել ձեր հայտարարությունից, 3 ձեր գործընկերները ակնարկում էին, որ կան որոշակի բանակցություններ, որոշակի իշխանական որոշակի պատգամավորների հետ, ուզում եմ ուղիղ հարցնել, տապալված համարում եք ձեր նախաձեռնությունը, թե կարծում եք, որ դեռ կհաջողեք։ Ավելացել է որևէ մեկ այդ ստորագրությունների, այդ ձևաթղթի տակ իր ստորագրությունը դրել է, թե չէ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ 2 մեթոդաբանական ճշտում։ Իմպիչմենտ բառը առաջարկում եմ ընդհանրապես անենք մեր օրակարգից, որտեղ իմպիչմենտը այլ գործընթաց է, դա նախատեսված է ավելի շատ երկրի գլուխների համար, նախագահների համար, հանցագործության, ծանր հանցագործության կամ այլ գործընթացի շրջանակներում, տվյալ դեպքում անվստահության մեխանիզմն է գործում։ Տեսեք, բազմից ասվել է, և ասվել է դեռևս այս տարվա մայիսին, որ օգոստոսի 2-ից հետո բացվում է ևս մեկ հնարավորություն, այն է ազգային ժողովի միջոցով պաշտոնան կանել Նիկոլ Փաշինյանին։ Բազմից նաև ասվել է, որ այդ գործընթացում մենք կունենանք հաջողություն, եթե բավարար երաշխիքներ ունենանք, այն է, որ չի կարող ուղղակի այդպիսի երաշխիքը լինել միայն զուտ, ֆորմալ, 1/3 ստորագրության վարչապետի թեկնածու առաջադրելը, որ ինչպես գիտեք, օրենքի շրջանակներում կոնստրուկտիվ անվստահության քվե է կոչվում, և եթե ընտրվում է նոր անձ վարչապետ, նախկին անձը կամ նախկին վարչապետը համարվում է հրասված։ Եվ ասել ենք, որ ֆորմալ առումով դա նշանակում է նաև, որ մենք պետք է ունենանք քաղաքացիական պայմանագիր խմբակցության առնվազն, եթե 1/3 հաջողում է ստորագրությունները, առնվազն ևս 18-100%-անոց կողմ քվիարկող ԿՊ-ական պատգամավորների առկայություն։ Եվ նաև ասել ենք, որ այդպիսի արդյունք կարող ենք ունենալ, ա, եթե ԿՊ-ն ինքը իր ներսում քննարկումների հիման վրա գա այն համոզման, որ հանրությունն է պնդում, հանրությունն է առաջտանում այդ նաև մոտեցումը, մեր համոզումն է դա, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, կամ երկրորդ, հանրային ճնշում է այնքան հուժկու լինի, որ առաջնային մանդատով օժտված պարլամենտի անդամները ԿՊ-ական պատգամավորների հատվածում ստիպված լինեն ընդունելու հանրության այս պահանջ։ Մենք 2 օր առաջ տեսանք հանրային ընդվզումը, հանրային պահանջը, ցասումը, և առանձին գործիչների կողմից հրապարակ նետված այն մոտեցումը, որ ընդդիմադիրները իրենց պատրաստ չեն իրենց ստորագրությունները դնելու։ Մենք ասեցինք, որ այդ ստորագրությունները կան, գլխավոր խնդիրը ոչ թե անձն է, թե ով պետք է լինի, այլ այն գիտակցումը, համոզումը, որ Նիկոլ Փաշինյանը վստահաբար չի կարող այլևս լինել այդ անձը, որը Հայաստանն է ներկայացնում, որ Հայաստանն է գլխավոր բանակցողը, որ Հայաստանն է, այսպես հա, կառավարության ղեկավարն է, որովհետև իր անձը, իր կերպարը, իր գործողությունները, իր գործունեությունը հանգեցրել են նման աղետաբեր հետևանքների, և հետևաբար որքան շարունակվի, այնքան աղետը ավելի է խորանալու։ Եվ գլխավոր այս միտքը մենք փորձում ենք նաև հանրությանը ներկայացնել։ Մենք ոչ թե սկսել ենք պարլամենտում կոնկրետ գործընթաց անվստահության հայտնելու, մենք հրապարակել ենք, որ այդ 35 ստորագրությունը առկա է, 36-րդ ստորագրությունը, ինչպես գիտեք, ոչ ԿՊ-ական հատվածից վերաբերում է Իշխան Զաքարյանին, ես հիմա չունեմ իրենից տեղեկատվություն, ինքը պատրաստ է Նիկոլ Փաշինյանի պաշտոնակության այս նախաձեռնությանը միանալ, թե չէ, հավանաբար դա իրենից պետք է ճշտեք, բայց գլխավոր հարցը շարունակում է մնալ հետևյալը,
որ այո, հանրային ճնշումը այնքան մեզ պետք է լինի քաղաքացիական պայմանագիր խմբակցության նրանց պատգամավորների վրա, որպեսզի կարողանա այս գործընթացը սկսվի պարլամենտում արդեն բուն ընթացակարգերին համապատասխան։ Ինչպես գիտեք, պարլամենտում նախաձեռնությունը մուտք լինելու պահից 48-ից 72 ժամվա ընթացքում պետք է քննարկվի և քվիարկվի։ Եթե չի ընդունվում այդպիսի որոշում, ապա այդ հարցին կարող է սանդրադառնալ միայն 6 ամիս անց։ Երկրորդ հնարավոր տարբերակը հետևյալն է. Ազգային ժողովը պետք է ի վերջո քաղաքական կամք արտահայտի այս հարցի վերաբերյալ։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է առնվազն գոնե ազգային ժողովը նույն ԿՊ-ական պատգամավորների դերակատարմամբ, հա, նաև առաջին հերթին իրենց դերակատարմամբ։ Իրենք պետք է այս համոզմանը համապատասխան գան են եզրակացությանը, որ անհրաժեշտ է փոփոխություն։ Անհրաժեշտ է փոփոխությունը Նիկոլ Փաշինյանի այսպես հեռացման միջոցով կամ խնդրելով նրան, որ մի կողմ քաշվի կամ որևէ մի լուծում, որը հնարավորություն կտա նրա անձը մի կողմ դնելով հայրենիքի փրկության մասին մտածել, հայրենիքը այս վիճակից դուրս բերելու մասին մտածել։ Մենք կարող ենք նախաձեռնել, Սանդուկիմ հարցին կպատասխանեք, քանի որ քաղաքացիական պայմանագիրը հայտարարում է, որ իրենք չեն միանալու այս նախաձեռնությանը, այս դեպքում դուք տապալված համարում եք ձեր նախաձեռնությունը, թե շարունակելու եք աշխատել այդ ուղղությամբ, կան բանակցություններ իշխանականների հետ։ Ես չգիտեմ ինչ եք օգտագործում տապալված արտահայտությունը, որովհետև եթե մենք սկսենք այդ գործընթացը պարլամենտում, այսինքն գործընթացը մուտքագրված լիներ, կարելի էր տապալման կամ չտապալման մասին խոսել։ Մենք խոսում ենք հետևյալի մասին. Նախաձեռնությունը պաշտոնանկության ենթադրում է, ես թվարկեցի ինչ գործողություններ։ Հանրային հրապարակային տիրույթում մենք ասել ենք, որ 35 ստորագրությունները երկու խմբակցությունների արկա են։ Ավելին, այդ արկայությունը փաստում է մեր վճռականությունն ու կամքը, որ պետք է փոփոխություն տեղի ունենա։ Եվ երբ որ առաջ են բերում օրինակ, հա, կոնկրետ վարչապետի թեկնածուի անուն ասեք, դա նշանակում է շեղել թեման, շեղել իրական մարտահրավերը, իսկ իրական մարտահրավերը շատ պարզ է։ Նիկոլ Փաշինյանի դեմքով Հայաստանը ապագա չունի, մեր ժողովուրդը ապագա չունի, և սա ոչ թե, չգիտեմ, նենց ցասումով եմ արտաբերում, եսիմ անձնավորված ինչ-որ բան չի, սա օբյեկտիվ իրականության արտացոլում է, և քանի այս ըմբռնումը չի տեղ գտել, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության և նրանց աջակցող հանրության հատվածի մոտ, նրանք մնում են դեռևս մի վիճակի մեջ, երբ որ իրենց համար Նիկոլ Փաշինյանը աստված է մնում, ամենաբարձրն է մնում, և այլն, և այլն։ Մինչդեռ այդ կերպարով մենք ուղղակի ապագա չունենք, երկիրը ապագա չունի, և դա համոզումը արդեն եկել ենք։ Հիմա գործընթացը օրինաչափ իրավական ճանապարհով տանելու առումով, երբ որ մուտք կլինի, մենք ասել ենք, հիմա քիչ հետո նաև մեր գործընկերներն են, պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչներն են, ասել ենք, բազմից ենք ասել, մենք երաշխավորված պետք է ունենանք 54 պատգամավորներ, որից 35-ը հստակ ենք, 54 պատգամավորներ, որոնք որ պատրաստ են այս լուծմանը կողմ քվիարկելով Նիկոլ Փաշինյանի հեռացնելու գործընթացին կամ նրա պաշտոնանկության գործընթացին, որպեսզի պաշտոնապես մուտք արվի և դրանց հետո նոր կարողանանք խոսել տապալման կամ հաջողության մասին։ Ի հավելումն Արծվիկ Մինասյանի խոսքի, ես ուզում եմ ասել հետևյալը, որ հանրահավաքը, որի ընթացքում մենք ներկայացրեցինք մեր տեսակետը և մեր բոլոր ստորագրությունները, եղել է ինքնաբուխ, այնտեղ կազմակերպիչները, ես այսպես փորձել եմ նկատել, միգուցե եղել են 1-2 հասարակական քաղաքական գործիչներ, դրա հետ Հայաստան խմբակցությունը
կապ չունի, բայց քանի որ հրավիրել են մեզ եւ ասել են ընդդիմարդները թող գան եւ ասեն, մեկ է եկել եւ մեր տեսակետը արտահայտել ենք, այսինքն հանրավակների անցկացումը մանավանդ այս վիճակում մեր օրակարգում չի եղել.